Սիրելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, նախորդ շաբաթ Հայաստանը ենթարկվեց ադրբեջանական հերթական ագրեսիային և ստիպված եղանք կրկին մարտի դաշտում պաշտպանել մեր պետության ինքնիշխանությունն ու սահմանները։ Այդ ագրեսիան, սակայն, մեզ ոչ թե պետք է ընկճի կամ վհատեցնի, այլ սթափության և քրտնաջան աշխատանքի կարևորության մասին հիշեցում լինի։ Մեր զինվորների հերոսությունը պիտի պարտավորեցնի մեզ շարունակել ապրել ու արարել, ուժեղացնել մեր պետությունը, զինել բանակը և զարգացնել տնտեսությունը։ Ըստ էության, ներկայումս մեզ համար դիմադրությունն ու պայքարը պարզապես այլընտրանք չունեն։ Սրանք իրողություններ են, որոնց հետ մենք բոլորս պետք է հաշվի նստենք։ Եվ հետևապես մենք բոլորս ունենք մեկ անելիք՝ աշխատել ավելի մեծ եռանդով։ Յուրաքանչյուր պաշտոն կամ կարգավիճակ ընդամենը միջոց է նպատակների, գաղափարների իրականացման և խնդիրների լուծման համար։ Եվ ինձ հաճախ են հարցրել, այդ թվում իմ քայլը խմբակցության մեր գործընկերները, թե արդյոք խնդրահարույց չէ փոխվարչապետի պաշտոնից հետո նշանակվել Երևանի փոխքաղաքապետ։ Եվ ես վստահաբար ու անկեղծորեն ուզում եմ ասել, որ անկախ նախկինում սանձնած բարձր պաշտոնից, անկախ առաջիկա ընտրությունների հետ կապված բոլոր քննարկումներից, ինձ համար մեծագույն պատիվ է լինել իմ ծննդավայր Երևանի փոխքաղաքապետ, ծառայել քաղաքին և երևանցիներին, և շնորհակալ եմ ընձեռնված հնարավորության համար։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն քաղաքապետ, շնորհակալ եմ ձեզ, ավականու հարգելի անդամներ։ Երևանն առաջին հերթին մարդիկ են։ Երևանի մասին խոսելիս պատկերացնում ենք մարդկանց, որոնք ստեղծել են քաղաքը ու իր կոլորիտը։ Իրենց երկերում, ֆիլմերում, շենքերում և քանդակներում։ Երևանը Թամանյանը իր ճարտարապետությամբ, Հախվերձյանի ու Ֆորշի երկերն են, որոնք պատկերում են մեր քաղաքը և քաղաքը ինքնաբերաբար սկսում է նմանվել իրենց երկերին։ Երևանը Էդմոնդ Քյոսայանի «Տղամարդիկ» ֆիլմն է, Քոչարի, Արա Հարությունյանի, Նորիկ Գարգանյանի քանդակներն են։ Երևանը Չարենցն ու Բակունցն են, որոնք շրջել են Երևանի փողոցներով և իրենց հերթը զիջել այսօրվա երիտասարդների։ Եվ Երևանը, այո, միայն անցյալը չէ, Երևանը ներկան է ու ապագա։ Երևանը այսօրվա ճարտարապետներն ու քանդակագործներն են, այսօրվա նկարիչներն ու երաժիշտներն են, այսօրվա դերասաններն ու ռեժիսորներն են, բոլոր նրանք, ովքեր ապրում են Երևանում և ապրեցնում են քաղաքը։ Երևան նաև այն մարդիկ են, ովքեր հոգ են տանում քաղաքի համար։ Առավոտյան, երբ դեռ շատերս քնած ենք, փողոցները կարգի են բերում քաղաքապետարանի մաքրությունն ապահովող աշխատակիցները։ Երևան են կանաչապատումն ու բարեկարգումն ապահովող մասնագետները, ոստիկանները, հրշեջներն ու փրկարարները, շտապօգնության վարորդներն ու բժիշկները, դաստիարակներն ու մանկավարժները, բոլոր նրանք, ովքեր իրենց բարեխիղճ աշխատանքով ապահովում են մեր քաղաքի բնականոն ընթացքը։ Երևանը մարդիկ են, ովքեր ապրում են մեր քաղաքում և հոգում են իրենց ընտանիքների կարիքները, որտեղ սակայն բախվում են տարատեսակ խնդիրների։ Ոմանք անվասայլակով կամ մանկասայլակով տեղաշարժվում են չարմարեցված մայթերով, շատերն աշխատանքից կամ դասից ուշանում են արդարացի կերպով, դժգոհելով կանգարում ավտոբուսին երկար սպասելու։ Երևանը խաղահրապարակ չունենալու պատճառով գարաժների դռները դարպաս սարքած երեխաներն են։ Եվ բոլոր այն ծնողներն են, ովքեր որ գիշերվա հազարին հրավառությունից արթնացած իրենց երեխաներին են հանգստացնում։ Բայց խնդիրները նշելու հետ մեկտեղ ես չեմ կարող չանրադառնալ դեռևս 2018 թվականից Երևանի քաղաքապետարանի ջանքերին, որոնք շատ խնդիրներ մեղմել են։ Այնուամենայնիվ պետք է ասեմ, որ մեծ աշխատանքը դեռ առջևում է, քանի որ քաղաքը ունի նոր տեխնոլոգիական և համակարգային լուծումների կարիք։ Երևանով շրջող մարդը պետք է ներդաշնակ լինի այն միջավայրի հետ, որը իրեն շրջապատում է։ Երևանը պետք է լինի մարդկանց համար քաղաք։
քաղաքն այդպիսին է կարող է դառնալ մի պարզ սկզբունքի պահպանմամբ։ Հանրային շահի գերակայությունը անհատական շահի նկատմամբ։ Այդ բանաձևով է պետք լուծել բոլոր խնդիրները։ Չի կարող մեկի անհատական շահը իր Բաքում կառուցվելիք ավտոտնակը ավելի կարևոր լինել, քան երեխաների խաղը բարեկարգ խաղահարապարակում։ Չի կարող մեկի շինարարությունն ավելի կարևոր լինել, քան քաղաքի ընդհանուր ճարտարապետական տեսքը։ Մեր կողմից առաջարկվող լուծումները պետք է հիմնված լինեն հանրային և ոչ անհատական շահի վրա, և քաղաքի հաշվին ընկերներին, ծանոթներին և բարեկամներին լավություններ անել պետք չէ։ Մարդկանց համար քաղաք կառուցել նշանակում է ապահովել այնպիսի միջավայր, որտեղ բոլորն ունեն հավասար հնարավորություններ։ Ու անկախ նրանից, թե որտեղ ենք մենք ապրում, լինի դա Շենգավիթում, Մասիվում, Կենտրոնում, Նուբարաշենում, Արաբկիրում, Ավանում, թե մեկ այլ վարչական շրջանում, մենք պետք է ունենանք կրթության, բուժօգնության, ինքնադրսևորման հավասար հասանելիություն։ Ախպը բոլոր տեղերում նույն ձևով, նույն որակով պետք է հավաքվի։ Մարդկանց համար քաղաքը պետք է լինի ժամանցային։ Մշակութային միջոցառումները, խաղահարապարակները, կանաչապատ տարածքները պետք է ավելանան և ապա կենտրոնան։ Սիրելի երևանցիներ, մեր երազանքի Երևանն ունենալու համար առանց ձեր օգնության հնարավոր չէ։ Երևանի համար պետք է հոգ տանի նրա յուրաքանչյուր բնակիչ, ինչպես մի մեծ ընտանիքում։ Եվ այդ մշակույթի սերմանումը մեր առաջնային նպատակներից է։ Որքան էլ մեր մաքրության պահապանները մեր ետևից հավաքեն, մաքրությունը մեր բոլորիս հանրային պատասխանատվությունն է։ Մեր կողմից հասանելիքն անելով վստահեցնում եմ, որ քաղաքում բոլորովին այլ մթնոլորտ կձևավորենք։ Եվ որ ամենակարևորն է, քաղաքում չկան մանր խնդիրներ, որովհետև հենց մանրուքներն են վնասում առողջ միջավայրին, փչացնելով մեր առավոտը և երեկոյան հանգիստը։ Այս ամենն իրականություն դարձնելու համար անչափ կարևորում եմ մեր մշտական շփումները։ Եվ եթե անկեղծ լինենք, և ես էլ նույն փորձով անցած մարդ որպես, ձեզ ասեմ, կաբինետային աշխատանքը հաճախ ստիպում է պաշտոնյային զատվել իրական կյանքից, կենտրոնանալ թղթաբանության, խորհրդակցությունների վրա, և ցավոք սա բերում է ոչ այնքան դրական հետևանքների։ Եվ միշտ չէ, որ այս պրոցեսներում լուծումները լինում են դիպուկ, իսկ որոշ դեպքերում խնդիրները նույնիսկ խորանում են։ Այդ իսկ պատճառով իմ մշտական կապը ես ապահովելու եմ երևանցիների հետ վարչական շրջայցերով, վարչական մեր կենտրոններում ընդունելություններով, քաղաքապետարանում ընդունելություններով և անպայմանորեն նաև օգտագործելով էլեկտրոնային հարթակները։ Հարգելի պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, ապոփելով ցանկանում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել վստահության համար։ Սիրելի երևանցիներ, ամեն մեկս մեր ուրույն ձևով ենք սիրում մեր երկիրն ու քաղաքը, և ես վստահ եմ, որ հենց այդ սերն է լինելու մեր նպատակներին հասնելու շարժիչ ուժը։ Շնորհակալություն։